Պարոն Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից արդեն հստակ հայտարարեց, որ հապկից դուրս են գալիս, իսկ Բելարուսի հետ հարաբերությունները կարծես թե ընդհանրապես առեցվում է։ Ինչ կասեք այս մասին, որովհետև այն շարժումը, որը ընթանում է, հա, փողոցում, այս հարցում չի շտապում հստակ դիրքորոշում հայտնել։ Ինչ որ կատարվում է, ինչ ելույթներ, որ մենք լսում ենք Նիկոլ Փաշինյանի կողմից, դա նորություն չէ։ Դա տարիների ընթացքում ուտակված քաղաքական խոսույթ է, տարիների ընթացքում ուտակված քաղաքական հայտարարություններ են, որոնք իհարկե պետք է սպասելի լինել եւ ընդդիմության եւ քաղաքական շրջանակների համար։ Դա նորություն չէ, այսինքն մենք նոր բան չենք լսել։ Հապկից դուրս գալու մասին այդ հաթաթաները մենք լսում ենք երկար ժամանակ եւ չեմ կարծում, որ դա ինչ-որ նոր բան է, որին պետք է հատուկ անդրադարձ լինել սա։ Ամեն դեպքում նորությունն այն է, որ ընդդիմությունը չստակեցրեց իր դիրքորոշումը դեմ է դրան, թե նեյտրալ է վերաբերում։ Ընդդիմություն ասածը շատ տարբեր է եւ տարբեր հատվածներ է իրենց ներկայացնում։ Ես չեմ կարող ընդդիմության անունից բաներ խոսեմ, ես կարող եմ մեր կուսակցության անունից խոսեմ։ Մեր կուսակցությունը կտա առաջիկա գնահատականներ քաղաքական, ներքաղաքական, արտաքին քաղաքական մեր համագումարում։ Հուլիսի սկզբին մենք համագումար ենք անցկացնելու, որտեղ ունենք նաև քաղաքական հայտարարություն, նախապատրաստում ենք եւ նաև բոլոր այն շարժերի եւ մանյովրների գնահատականները տրվելու են ինձ համագումար։ Եվ պարոն Բաբան, շարժման վերաբերյալ հետաքրքիր է ձեր դիրքորոշումը, որովհետեւ հիմա սպասվում է հունիսի 17-ին նիստ, որը ըստեղության տեղի չի ունենալու, հետագայում ինչ քայլեր պետք է արվի։ Ես չպատասխանեմ ձեր հարցին, շարժման վերաբերյալ ցանկություն չունեմ որևէ գնահատականներ տալու բացարձակապես, բայց կուսակցության համագումարը եւ այդ օրը մենք մեր կարծիքը կհայտնենք ընդհանուր գործող իրադարձությունների վերաբերյալ։ Այնուհանդերձ այսօր ընդդիմության մանդատները պահելը որևէ խնդիր լուծում է, թե չէ ձեր գնահատմամբ։ Բացարձակապես։ Բացարձակապես։ Ինչպես 22 թվականին հարցեր լուծում, այսօր առավելևս չի լուծում։ Շատ նախտություններ կան, որ մենք պետք է արձանագրենք, բայց նաև պետք է արձանագրենք ամենակարևորը, որ այդ մանդատները ոշտված մարդկանց օգտակարությունը, այսպես ասած, ընդհանուր պայքարի գործում որևէ նշանակություն չունեցավ, նույնիսկ ունենալով փողոցում տասնյակ հազարավոր մարդկանց առկայությունը, որը ի դեպ առաջի անգամ չէր, նման դեպք էլ եղավ 22 թվականին։ Այսինքն հիմա մի իրավիճակ գիտեք, որ ոչ պահելն է մի բան այդ մանդատների, ոչ էլ վայելնել։ Ամեն դեպքում մարդիկ հույս ունեն, որ իմպիչմենթի գործընթաց է լինելու, պարոն Բաբայան։ Մարդիկ շատ բանի հույս ունեն, բայց ես էլ եմ ասում, մեր համագումարում կտանք բոլոր գնահատականները։